Հարգելի դատարան, դատավարության հարգելի մասնակիցներ, եկեք նախ, թեև դատարանը արդեն թույլատրեց, բայց ամեն դեպքում կարծում եմ անհրաժեշտություն կա արձանագրելու, որ անձի անձնական ազատության իրավունքը չի կարող ստորադասվել որևէ այլ իրավունքի, այդ թվում հարգանքով վերաբերվելով դժողների օրինական շահերի պաշտպանության, այնուամենայնիվ մենք խոսում ենք անձի անձնական ազատության իրավունքի մասին, որը կարծում եմ նորություն չէ, որ հանդիսանում է առավել ինտենսիվ միջամտություն մարդու իրավունքների։ Հարգելի դատարան, նախ մինչև անդրադառնալը բուն միջնորդությանը, մի քանի շեշտադրում կա, որը կարծում եմ հենց նիստի ընթացքում պետք է ընդգծել։ Մենք նախորդ անգամ, երբ քննարկում էինք սեպտեմբերի 17-ին գրավի միջնորդությունը, որոշակի հանգամանքներ կային, որոնք պատշաճ ուշադրության առարկա չդարձան, բայց ես դա շատ հակիրճ կնշեմ։ Ի վերջո մենք նախորդ նիստի ժանակ ընդգծեցինք, որ հենց 300.1-րդ հոդվացի հետ կապված քրեական օրենսգրքի սահմանադրական դատարան այն վարույթեր ընդունում։ Եվ պետք է արձանագրել, որ այս ժամանակահատվածում ոչ միայն զուտ տեխնիկական վարույթ ընդունելու գործընթացն է, այլ նաև հենց դրանից բխող որոշակի գործողություններ կատարվել են, որը կարծում են դատարության մասնակիցներին բավականաչափ ծանոթ են։ Մեկ այլ հանգամանք, հարգելի դատարան, հոկտեմբերի 11-ին Վճռաբեկ դատարանը վարույթ է ընդունել Դանիելյան Արմենի կողմից կայացված կասեցնելը վերացնելու վերաբերյալ որոշումը։ Եվ ես սա ինչ տեսանկյունից եմ ուզում ընդգծել, երևի թե կարիք կա հիշեցնելու որոշակի առումով, որ Դավիթ Գրիգորյանի կողմից կասեցնելու որոշումը իր պատճառաբանական մասում ուներ ակնհայտ հիմնավորումներ հիմնավոր կասկածի հետ կապված 300.1-ի, բայց սա զուտ իդեպ նշելու համար։ Անդրադառնալով գրավի միջնորդության, եկեք մի քանի հանգամանք արձանագրենք։ Մենք սեպտեմբերի 17-ին բավականաչափ քննարկեցինք գրավի արձը և սեպտեմբերի 20-ին ստացանք դատարանի որոշումը։ Մենք նախորդ անգամ խոսում էինք երկու պայմանների մասին։ Դարլիճում բոլոր գտնվողները անջատեն վճարներով։ Հարգելի դատարան, մենք խոսում էինք թաքնվելու մասին, մենք խոսում էինք խոչընդոտելու մասին և բոլորը վերացական ռիսկերի տեսանկյունից։ Եվ ի վերջո այն պնդումներից մեկը, որը մենք ներկայացնում ենք, որ ի վերջո թաքնվելու հետ կապված պետք է լինեն կոնկրետ հաստական հանգամանքներ։ Մենք կարծում ենք բոլորս հիշում ենք մեղադրանքի կողմի առարկությունը, հիմնավորումները, որոնք ներկայացնում էին, բայց ես դրանց չեմ ուզում անդրադառնալ, այլ ուղղակի ուզում եմ մեկ մեջբերում անել։ Հետևյալը, գործի նյութերից երևում է, որ Սույն գործի քննության ընթացքում տևական ժամանակ շուրջ 5 ամիս գտնվելով ազատության մեջ Ռոբերտ Քոչարյանը ներկայացել է վարույթ իրականացնող մարմնի կանչով, մասնակցել է դատավարական գործողություններին և դատական նիստերին, չի կատարել վարույթ իրականացնող մարմնից թաքնվելուն, քնությունից խուսափելուն ուղված որևէ գործողություն։ Այսպիսով, բազմակողմանի գնահատման ենթարկելով գործում առկա փաստական տվյալները, դատարանը գտնում է, որ ներկա դրությամբ առկա չեն հիմքեր արձանագրելու Ռոբերտ Քոչարյանի կողմից վարույթն իրականացնող մարմնից թաքնվելու վտանգի առկայությունը։ Ես ինքս այս պարբերության հետ, որը նոր մեջ բերեցի, ամբողջությամբ համաձայն։ Ես նույնիսկ, հարգելի դատարան, միգուցե ավելի լավ չկարողանա այն ձևակերպել, եթե որպես միջնորդություն ներկայացնի։ Եվ այդ պարբերությունը հենց տեղ է գտել սեպտեմբերի 20-ի ձեր նախագահությամբ կայացված որոշման մեջ, որը ի դեպ այս մասը մեղադրանքի կողմը, դուժողի իրավարջորդները չեն բողոքարկել, այլ կերպ ասած քրեական դատավարության իմաստով հայտնել են իրենց համաձայնությունը դրա վերաբերյալ։ Մեկ այլ հանգամանք, հարգելի դատարան, մենք այսինքն էլ թաքնվելու ռիսկի հետ կապված կարծում եմ բոլորս հիշում ենք նաև մեղադրանքի կողմի հիմնավորումները, և ես հատուկ ավելյալ հիմնավորումները չներկայացրեցի դատարանի, որը նաև վերաբերում էր այն տոմսի հետ կապված պատմությանը, որը դատարանը ևս սեպտեմբերի 20-ի որոշմամբ սպառիչ անդրադարձել էր։ Խոչընդոտելու ռիսկի հետ կապված, հարգելի դատարան, կհիշենք նախորդ նիստի ժամանակ գործընկերներից մեր պարոն Բաղդասարյանը ներկայացնում էր որոշակի ինձ համար առնվազն ոչ հաճախ հանդիպող մի պնդում, որ խոչընդոտելու ռիսկը պետք է գնահատել նաև մեկ այլ ընթացող քրեական գործի նախաքննության փուլում գտնվելու հանգամանքի հետ։
մեկ այլ պարբերություն մեջ բերեմ։ Մենի ժամանակ անդրադառնալով մեղադրող Գ. Բաղդասարյանի վկայակոչած այն փաստարկին, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է խոչընդոտել Սույն գործի հետ անբաժանելիորեն կապված ՀԿՑ-ում քննվող գործով օբյեկտիվ ճշմարտության բացահայտմանը, դատարանն արձանագրում է, որ անձի ազատությունը սահմանափակելու հիմքում չեն կարող դրվել մեկ այլ գործի քննությանը խոչընդոտելու հավանականության վերաբերյալ ենթադրությունները։ Ուստի նշված հանգամանքը վերաբերելի չէ և չի կարող հաշվի առնվել դատարանի կողմից։ Կրկին, այս հանգամանքը չի բողոքարկվել ոչ մեղադրողների կողմից, ոչ դժողների իրավահաջորդների կողմից, և ես կրկին ամբողջությամբ համաձայնեմ այս պարբերության հետ, որը կրկին տեղ է գտել սեպտեմբերի 20-ի Սույն արգելի դատարանի կայացրած որոշման մեջ։ Հիմա եկեք որոշակի այլ հանգամանք անդրադառնանք։ Արգելի դատարան սեպտեմբերի 20-ի որոշման մեջ ըստ էության արձանագրվել էր մեկ այլ կարևոր հանգամանք, որ խոչընդոտելու ռիսկը որպես այդպիսին նվազել է, սակայն դատարանը գտել էր, որ այն դեռևս առկա է, ամբողջությամբ չի վերացել։ Մինչ այդ հանգամանքին անդրադառնալը, արգելի դատարան, դուք վկայակոչել էիք Դավիթ Վարդանյանի 2014 թվականի Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում և պատահական չէր, որ մինչ դատարանի կողմից պատճառաբանական մասին անդրադառնալը հենց հստակ նշվել էր Դավիթ Վարդանյանի նախադեպը։ Եվ դրանից հետո դատարանը նշել էր, որ հաշվի առնելով վերոգրեալ իրավական հիմնավորումները, դիրքորոշումները, այլ կերպ Դավիթ Վարդանյանի նախադեպը կայացրել էր իր որոշումը։ Դավիթ Վարդանյանի նախադեպը, հարգելի դատարան, դատավարության մասնակիցներ, ըստ էության կարելի ասել պատճառաբանությունը ինչով էր պայմանավորված, որ Վճռաբեկ դատարանը գտնում էր, որ գրավը իզորու է զսպել միայն թաքնվելու ռիսկը, ինձ համար հասկանալի չէր։ Հասկանալի չէր մինչ այն պահ, երբ ընդունվեց սահմանադրական դատարանի 2019 թվականի 15 հոկտեմբերի որոշումը։ Եվ այստեղ ինչն է ամենակարևորը, հարգելի գործընկերներ, այստեղ սահմանադրական դատարանի որոշումը չէ, որ առանցքայինն է։ Սահմանադրական դատարանի որոշումը առանցքային է այնքանով, որ իրավունքի ուժով այն նոր հանգամանք է, այդ թվում հենց արգելի դատարան սեպտեմբերի 20-ի որոշման հետ կապված։ Այստեղ առանցքային այն է, թե ով էր դիմող սուբյեկտը սահմանադրական դատարանի։ Սահմանադրական դատարանին դիմող սուբյեկտը հենց Դավիթ Վարդանյանի նախադեպի հեղինակն էր, Վճռաբեկ դատարանը։ Եվ ինչ հանգամանքներ էր նշել Վճռաբեկ դատարանը իր դիմումում սահմանադրական դատարանին հասցեագրված։ Վճռաբեկ դատարանը գտել էր, որ գրավը միայն թաքնվելու ռիսկը զսպելու տեսանկյունից կիրառելը ինքնին առաջացնում է անձի անձնական ազատության իրավունքի խնդիր։ Այսինքն այնպիսի պրակտիկան, որով մեկնաբանվել էր 143-րդ հոդվածի իրեն հենց Վճռաբեկ դատարանի կողմից, հենց իրենց կողմից դիտարկվել էր որպես խնդիր առաջացնող։ Եվ այստեղ ես ոչ թե հակասական դիրքորոշում եմ տեսնում, հարգելի դատարան, այլ ես գտնում եմ իրավունքի զարգացում։ Նաև պատահական չէ, որ Վճռաբեկ դատարանը արձանագրել էր, որ այսպիսի պրակտիկան հակասական, ինչպես օրինակ, Սույն արգելի դատարանը գտել էր, որ գրավը չի կարող զսպել խոչընդոտելու ռիսկը, ղեկավարվել էր Դավիթ Վարդանյանի նախադեպով, բայց նաև կան բազմաթիվ այլ դատարաններ, որոնք այլ կերպ են մեկնաբանում, գտնելով, որ գրավը իզորու է զսպել խոչընդոտելու ռիսկը։ Բայց հենց Վճռաբեկ դատարանի դիրքորոշումը ուսումնասիրելով սահմանադրական դատարանի որոշմանը, ես մոտավոր կկռահեի նաև ինչ կասեին մեղադրանքի կողմի ներկայացուցիչները, եթե ենթադրենք խոչընդոտելը դիտարկվեր, որ այո, կարող է զսպվել գրավի միջոցով։ Մեկ հանգամանք, իրենք պնդելու էին հիպոթետիկ, հարգելի դատարան, որ խոչընդոտելու փաստ արձանագրելու դեպքում գրավի առարկան պետական գույք դարձնելու մեխանիզմ չկա, դա միայն թաքնվելու դեպքում է իրացվում։ Եվ հենց այդ խնդիրն էլ Վճռաբեկ դատարանը սահմանադրական դատարանին հասցեագրված դիմումը ընդգծել էր, որ խնդրին պետք է տալ երկկողմանի լուծում, որ և խոչընդոտելը պետք է կարողանա զսպվի գրավով, և խոչընդոտելու փաստի դեպքում պետք է հնարավորություն լինի գանձել գրավի առարկան։ Եվ այս հանգամանքները հենց սահմանադրական դատարանի որոշմամբ լուծվել են, բայց ուղղակի մեկ մեջբերում Վճռաբեկ դատարանի
դիրքորոշումից սահմանադրական դատարանին հասցեագրված։ Վիճարկող դրույթներով սահմանված կարգավորումները այնքանով որքանով չեն երաշխավորում որպեսի գրավը, որպես կալանավորման միակ այլ ընտրանքային խափանման միջոց, միջդատական վարույթում կամ դատարանում գործի քննությանը խոչընդոտելը չեզոքացնելու գործում երաշխիք լինի, վտանգում են սահմանադրությամբ երաշխավորված անձի անձնական ազատության իրավունքը։ Սա հենց Վճռաբեկ դատարանի դիրքորոշումն է, որը տեղ է գտած 1480 որոշման մեջ։ Հարգելի դատարան, մեկ այլ հանգամանք էլ ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել, հենց հաշվի առնելով գրավի միջնորդությունը։ Փաստացի սեպտեմբերի 20-ի որոշման մեջ մանրակրկիտ կերպով ուսումնասիրվել էր 5 ամիս ազատության մեջ լինելու հանգամանքը, հենց դատարանի կողմից։ Եվ կարելի ասել, այդ փաստը դիտարկվել էր թաքնվելու ռիսկի բացառման տեսանկյունից։ Բայց 5 ամիս ազատության մեջ լինելը դատարանը առասարակ չէր գնահատել նաև խոչընդոտելու ռիսկի տեսանկյունից։ Դրա հետ կապված, հարգելի դատարան, ես մեջբերում կանեմ արդեն մի շարք դատական ակտերով, եթե անհրաժեշտություն էլ կլինի, կարող եմ ուղղակիորեն նաև նշել, թե դա որ գործով էլ հիշատակվել։ Բառացի մեջբերեմ։ Մինչդեռ այն դեպքում, երբ անձը հայտնվում է ազատության մեջ, ընդ որում 2 անգամ, այնպես ինչպես հենց ցույց գործող Ռոբերտ Քոչարյանի դեպքն է, եւ դրսեւորում է բավարար չափով իրավաչափ վարքագից, ուրեմն հնարավոր է, որ նրա կողմից ոչ իրավաչափ վարքագծի դրսեւորման ռիսկերն ավելի նվազ են, քան կարծում է մեղադրանքի կողմը։ Ուստի նման իրավիճակում անձին վերստին կալանավորելու համար անհրաժեշտ է ներկայացնել նրա կողմից ոչ իրավաչափ վարքագիծ դրսևորելու վերաբերյալ քանակական և որակական տեսանկյունից առավել փաստարկված հիմնավորումներ։ Կարծում եմ շատ հստակ ձևակերպված։ Իսկ հարց է առաջանում, այն 5 ամիս ժամանակը, երբ Ռոբերտ Քոչյանը եղել է ազատության մեջ, արդյոք կա 1 փաստական տվյալ խոչընդոտելու ռիսկի վերաբերյալ, գոնե ռիսկը հիմնավորելու։ Չկա, հարգելի դատարան։ Իսկ մեկ այլ հանգամանք, արդյոք կա քրեական գործում այնպիսի փաստական տվյալ, որը կարող է թույլ տալ դիտարկել, որ կա խոչընդոտելու ռիսկ, այսինքն քրեական գործից գոնե բխեցնենք։ Չկա, հարգելի դատարան։ Եվ ես մեկ հետաքրքիր հանգամանք եմ ուզում ընդգծել, մինչ հենց նաև արձանագրելը, թե սահմանադրական դատարանի կողմից 1480 որոշմամբ ինչ էր արձանագրվել։ Նշված հարգելի դատարան, նշված որոշմամբ որպես հրավիրյալ կողմեր, բացի Վճռաբեկ դատարանից, որը հենց դիմող կողմն է, նաև դիրքորոշումներ են ներկայացրել մի շարք այլ մարմիններ, այն օրենսդրական նախաձեռնության սուբյեկտ հանդիսացող Հայաստանի Հանրապետության կառավարությունը, մարդու իրավունքների պաշտպանը, փաստաբանների պալատը, և բոլորը արձանագրել են, որ այնքանով որքանով խոչընդոտելու ռիսկը չի կարող զսպել գրավով, ինքնին առաջանցնում է 27-րդ հոդվածի տեսանկյունից խնդիր։ Այսինքն այս պարագայում մենք նույնիսկ ունենք միասնական կոնսենսուս ոլորտի բոլոր հնարավոր բարեփոխումներ կատարող սուբյեկտների կողմից։ Եվ ի՞նչն է այստեղ հետևաբար ամենաառանցքայինը, որ սահմանադրական դատարանը նաև սահմանադրությանը հակասող և անվավեր 27-րդ հոդվածին և 78-րդ հոդվածին ճանաչել է ոչ միայն այն, որ բացառվում է իրավակիրառական պրակտիկայում խոչընդոտելու ռիսկը գրավով զսպելը, այլ նաև այնքանով որքանով գրավը պետության եկամուտ դարձնելը հնարավոր է համարում միայն քրեական վարույթ իրականացնող մարմնից մեղադրյալի թաքնվելու կամ առանց թույլտվությամբ այլ տեղանք մեկնելու համար։ այսինքն այս պարագայում մենք ունենք 2 կողմանի լուծում։ Եվ հարգելի դատարան, մեկ հանգամանք էլ նշեմ, եթե ես հուսով եմ այդպես իհարկե չի լինի, որտեղ մանրակրկիտ ուսումնասիրման պարագայում այդ հարցը պարզապես բացառվում է։ Եթե ամեն դեպքում պնդում ներկայացվի, որ մինչև 2020 թվականի ապրիլի 15-ը որոշակի մասով սահմանադրական դատարանի որոշումը տարաժամկետվել է, որը որոշման 4-րդ մասում է գրված, պարզապես կխնդրեմ այդ ժամանակ այդ մասում գրվածում գտնել 143-րդ հոդվածը, իսկ 143-րդ հոդվածը, որը հենց գրավի վերաբերյալ հոդվածն է, այդ տարաժամկետման ցանկում առկա չէ։ Հետևաբար կարծում եմ երևի այս հարցն էլ դրանով սպառված։ Հարգելի դատարան, հաշվի առնելով վերոգրյալը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ըստ էության
Սեպտեմբերի 20-ի որոշմամբ Սույն Արգելի դատարանը արձանագրել էր խոչընդոտելու ռիսկը, բայց նվազած պայմաններով։ Խնդրում եմ հաշվի առնել նաև, որ սեպտեմբերի 20-ից հետո ժամանակ է անցել։ Եվ այդ ժամանակը ինքնին ևս հստայեմ, դուք դա թույլ չեք տա ես խափեմ, որ ամեն օրն էլ նվազեցնում է ռիսկը խոչընդոտելու կամ այլ պայմանների, ամեն օր։ Եվ մենք ունենք ըստեյության մոտ արդեն 2 ամսյան հետին մոտեցող ժամկետ, եւ խնդրում եմ արգելի դատարան աշխի առնել, որ ըստեյության գրավի միջնորդությունը մերժվել էր ուղղակիորեն հենց այն պատճառաբանմամբ, որ գրավը կամ այլ անազատության հետ չկապած խափանման միջոցը իզորու չեն զսպելու խոչընդոտելու ռիսկը, որը փաստացի արդեն 15-ից իզորու է։ Խնդրում եմ հաշվի առնել դա և միջնորդում ենք, որ գրավի կիրառումը ճանաչել թույլատրելի, որոշում կայացնել պարոն Ռոբերտ Քոչյանի նկատմամբ որպես խախտման միջոց կիրառված կալանքը գրավով փոխարինելու մասին, սահմանելով գրավի ողջամիտ չափ, այլ կերպ ասած չափի որոշելով Սույն Արգելի դատարանի հայեցողությանը։ Այսինքն, հարգելի պաշտպաններ, ցանկանում եմ լրացնել ձեր գործընթացը։